Պատանները ի՞նչ պատան։ Ես ոչ մի բան հետ կապ չունեմ։ Արամի մեքենայի մեջ լրիվ ուրիշ մարդ է եղել։ Պարզապես կամ քո մարդիկ են ապուշ, կամ էլ քեզ են ապուշի տեղ դրել։ Մինչև Անի մամայի սպանությունը Գուրգենը մեր հետ կիսվում էր։ Այդ սպանությունից հետո սկսեց արդեն ոչ մի բան չասել գլխի վրա շուրեկը։ Բժիշկ, մի րոպե, գլուխս ահավոր ցավում է։ Այսքան ժամանակում ինքը արդեն ամեն ինչ էլ հասցրել է Անի։ Պիտ պայք ես, պիտ, արի, արից կպի։ Չգիտեմ ոնց ու ինչքան ես Արամից ես ամեն ինչը թաքցնելու։ Ինչքան հնարավոր է երկար։ Չեմ կարծում, որ երկար հաջողվի։ Ինքը ես պատմությունից ոչ միայն տեղյակ է,
այլ նաև մեջնա։ Ամերիկա չբացահայտեցիր։ Այդ ամեն ինչը հասկանալի է։ Ինչքան շուտ իմանա, այնքան լավ։ Ավելի լավ կկողմնորոշվի, սխալներ քիչ կանի։ Մանավանդ, որ մենք սխալվելու իրավունք արդեն չունենք։ Սխալվելու իրավունք չունենք։ Ես ինչի մասին եմ խոսքը։ Սաթենը գնացքնելու։ Օ՜, իմ գնալու ժամն էլ է։ Խոստացար, որ վարորդը ինձ կտանի։ Չի ուզում մնաս։ Չէ, գործեր ունեմ։ Բայց պապան ասաց, որ անձնական ինչ-որ ընտանեկան հարցերով եք եկել։ Օ՜, ճիշտ ասել։ Պապան միշտ ճիշտ ասում։ Արթան, հիմա բաժեն դուրս է գալիս մեքենան համի, դա այս է մի ռոպեից գնի ներքևը։ Հիմա ինչ, արձակուրդը դվերջացավ։ Ինձ թվում է, վաղը, վաղը չէ, վաղը չէ միսօր, կգնեմ աշխատանքի։ Լյաձ վաչը, մենք պիտի խոսենք։ Երբ ուզես, դե ճանապարհ էլ պետք չի, վարի գիշեր։ Հուսով եմ հիմա օդանավակայան չեք գնում։ Չէ, Արամ ջան, դերս տեղ։ Հատ տրովը դա ճստանի։ Ոնց ասես։ Տրովը էլ շատ ասիր։ Հոպ։ Մենք պիտի խոսենք, դու հարցեր չունես։ Չէ, լաչ են համար է ամեն ինչ պատմելը։ Ու։ Պապ, դու քեզ նման չես, ես զգում եմ, որ չես ուզում հետս խոսես, ու ինձ համար դա շատ տարօրինակա։ Ինչի եք ձեր սենյակներից դուրս եկել, այս ձեր քունը չի տանում։ Ախր ինչ պիտի անի քեզ ես պստլոն։ Տարք սատկասնեմ։ Չես էլ ամաչում, եկա ջանը տարած ես փոքրիկ մկնիկից վախենում ես։ Առ, ձերք դուր վախըդ կանցնի։ Վայ։ Ինչ ես ձենդ գցել գլուխդ, սա հիմատների ոտի հանեցիր։ Դե դու էլ ուր ես քիթը մտցնում, տեսնում ես վախենում ա։ Մի հարցնող լինի, դրա որտեղից գտար։ Գետնից։ Գետնից։ Բայց մենք սենց կենթանի չունենք, այ սուսիկ։ Հա էլի։ Հա, ուզում ես։ Ներծիր։ Նա։ Օկո։ Վերկաց, վերկաց գնա սենյակդ։ Քեզ հետ եմ, վերկաց։ Ում ես սպասում։ Բժշկին։ Ինչ բժիշկ։ Հերթապահ բժշկին, գնաց դեղս բերի։ Ես եմ հերթապահ բժիշկը, այստեղ ուրիշ բժիշկ չկա։ Սպասի, դու այդ բժիշկին որտեղ ես տեսել, երբ։ Ստեղ եմ տեսել, այն դուռը բացում էր, գնաց ասացի, որ ինձ դեղ տա, գլուխը սահավոր ցավում ա։ Բայց բժիշկն ինչ ասաց։ Ասաց, այստեղ սպասեք, հիմա կբերեմ։ Խափեց։ Ինչ տեսք ուներ։ Սովորական բժիշկ էր, բայց երևի գրիպ էր, սենց ծաղկիդ բերանը փակ էր։
խորը քնածա։ Դրա համար էլ չուզեցի, որ արթնացնես։ Հա, ճիշտ է։ Ձեր թեյը բերեմ։ Չի, ինչ թեյ, արդեն գնամ քնեմ, եթե ստացվի իհարկե։ Հա, դուք էլ մի տեսակ լավ չեք։ Խաչատրյանը ոչի նեղացրել ձեզ։ Ես ինքս եմ ինձ ես հիմար վիճակի մեջ դրել, Սեդա, ինքս։ Ինչ եք արել որ։ Մտածում եմ, ես չպիտի վաճառեի այդ խանութը Խաչատրյանին, չպիտի վաճառեի ու վերջ։ Հաստատ, հաստատ պետք չի։ Չգիտեմ ինչ անեմ, արդեն պայմանավորվել եմ, վաղը մյուս օր պայմանագիրը պատրաստ պիտի լինի, պիտի հանդիպեմ, պիտի ինչ անեմ, չգիտեմ։ Ինձ եք հարցնում, ես տան ամենախելացին դուք եք, դուք էլ որոշեք։ Ես է դա ամենախելացին, եթե ես ամենախելացին լինեի, չէի թողնի, որ այդ հո… Բարի գիշեր։ Լույս բարի։ Դե որ այդ քանդուրը տեկել է, թող մնա մոտդ։ Հա՞։ Շնորհակալ եմ։ Սպասի, հոսված չենք թողնելու։ Առ, լցրու մեջը։ Այսօր սրանքը պահես գուգույս սենյակում, վաղը նոր կտանես քեզ մոտ։ Դե գնացեք։ Բարի գիշեր։ Բաց չէր լինի։ Մաղթներս բերեց, այդ տապուշային հիվանդին չվնասեց։ Ինչ էինք անելու։ Սրա բարեկամներ նորու մեջ աստեղ են։ Ես անտերանոցի տերը երբ հա գալու։ Ես ինչ իմանամ։ Պաստորեն ես խամյակը այդ ապուշներ գցել էստեղ, որ խառնաշփոթ առաջացնի, ինքն էլ հասցնի փախնի։ Այդ հաստատ։ Տեսնես ինքը որտեղ է ցեր գտել այդ խամյակին։ Երևի նկուղից։ Նկուղից։ Ես ընդդեղ էլ չեմ գնում։ Է, քեզ ինչ եղավ, այ կնիկ։ Վաղ արշակին կասեմ կմտնի կնայի։ Դու քեզ տես, ինքը վաղուց ընդդեղից դուրս է եկել գնացել։ Ինձ ուրիշ բան անհանգստացնում։ Այն, որ այդ այլանդակը բոլոր դռների բանալիներն ունի։ Բաղնիկինն էլ։ Այս պահին ամենակարևորը բաղնիկն էր, չէ՞։ Բա որ լողանալուց լինեմ ներս մտնի։ Կխնդրես մեջքդ կքիսայի։ Անամոթ։ Լավ, զեմֆիրա հանակ եմ անում։ Արի գնանք քնենք, առավոտ կհասկանանք ինչ ենք անում։ Գնանք։ Ես համոզված եմ, որ սպանելու մտադրություն չուներ։ Ուզում ես ասես Հրավանը էր սպասում։ Չգիտեմ, բայց այն վագոնի ծերուկը ասեց, որ վերջի վարկյանին է գնացք նստել։ Հիմա ոստիկանության մայորն է դրանով զբաղվում, չնայած արդեն ոչ մի նշանակություն չունի։ Ինքը ճանապարհի որ հատվածում ուզեր գիշներ։ Հա, բայց պաստորին նրան հենց այդ գնացքը նստելն էր պետք։ Այդ էլ է տարբերակ։ Դե այստեղ մինչև գնաց նստել իրան կարող է բռնեին։ Եթե ինքը պրինցիպիալ ուզեցել է հենց այդ գնացքը նստի, ուրեմն շատ հնարավոր է, որ մարդ պետք է հանդիպեր։ Դե կարող է ուղղակի խաղում է, ձեր արում։ Վախ է սփռում, հա՞։ Հա, վախ է տարածում, սարսափ։ Ինքը անորսալի է, անտեսանելի ամեն տեղ։ Երևանում, Մոսկվայում, ուզի վաղը Փարիզ կգնա։ Չէ, այստեղ շատ երկար մտածված խաղ ա գնում, Լևոն։ Այն էլ սառը մտածված։ Հա, բայց չեմ հասկանում ինչի համար, ինչն է նպատակը։
իրոք չեմ հասկանում։ Հարութին ինչի սպանեցին, ով սպանեց։ Դա չգիտեմ Հարութին ով սպանեց, բայց եթե Հարութին ինչ սպանեին էլ, Ալեքսեյը գալիս էր արդեն, որ ձեր փակալ էր։ Մավելի դիակը չտվեցին, մենակ գերեզմանի տեղը ասեցին։ Դե գիտես ինչ, ոչ դրա համար եմ շնորհակալ։ Բայց համենայն դեպս, երբ որ ուզում էի Մավելի դիակը Հայաստան տեղափոխեի, թույլ չտվեցին։ Դրա համար, որ ճիշտ ասեմ, ես շատ խորը կասկածներ ունեմ, որ Մավելի այդ գերեզմանումը։ Ձեր հայրը, Հովանես։ Ուհ, այդ էլ իր հերթին, հիմա ինչ ես թվարկում։ Սեղ շատ հին խաղալ է ուն, շատ հին։ Ես կդու բտացում ես, որ ես չեմ հասկանում, հա։ Հասկանում եմ, ոչ չեմ, հասկանում եմ, ուղակի նպատակը չգիտեմ։ Կարող եմ ադրես ուշխում ես։ Ուզում ես ասես տանը հլը մաքուր բաժակա մնաց է։ Չէ, ավելի ավա գնամ, միած զանգեմ Մոսկվա, տեսնեմ Նադյայի գործով ինչ կա, մեկ էլ մայորին տեսնեմ, կարող այն շուտ նորություններ ունի։ Էստեղ ինձ խոսը, պրոբլեմը որն է։ Չէ, Լևոն ջան, գնամ Հիրանոց, համել մի փեշ փող են տվել այն, թողեք վայել եմ էլ։ Լևոն, Արամը չկա։ Կայա, մի քիչ բան կայ տակելուցրու, հետո նոր խամիակին դիր վրան։ Արի նման ես, արի գարի։ Մի բախեցի։ Նմբրնի գուգում։ Դուր ինձ։ Մի փոխի։ Այի պստո։ Անուն ենչ ես դնելու։ Չենք գիտեմ, ինչ դնեմ։ Ձեզի դիր, Զեմֆիրայի պատվին շատ կուրախանա։ Չի եղանա։ Դե մի քիչ կսրտնեղի, բայց ինձ թվում է ներքոս կուրախանա։ Մենակ այն մի հոգավորից հեռու կպահես, հաստատ կսատկացնի։ Հելիքա։ Հա, ըհը։ Դե Գուգուր, լավ ասենց, տակա արդեն, հա։ Դե հորս ասելով կագեբեի աշխատողը, նրա համար մտացում եմ կարողա ճանաչես իրեն։ Վահ է ասեց, վաչ է ասեց, ասեց ինչ-որ բան։ Հա, կուղարկեմ։
Դե երբ ժամանակ ունենաս, այդ ժամանակին նայ։ Հա, Մարկ, մեկ էլ ընկերոջ սպանության հետ կապված ինչ-որ բան կա։ Լավ, եթե այդ Վահե Վաչեից ինչ-որ բան պարզես, մյդ փորձի հասկանաս այդ կնոջ սպանության հետ, իրա գործի հետ, այս մարդ ինչ-որ կապ ունի, թե չէ։ Այդ մարդը հյուրանոցում, հա, բայց հիմա իր սենյակում չի։ Ապրես։ Հիմա տեսնում ես, որ էշի ականջուկ քնած ես։ Իսկ այն խրտվիլակը ու փող ես տալիս, հիմա հյուրանոցի առաջ ցցված է, չէ։ Ինքը ծառայողական մուտքով է ելում ու տանում։ Մուտքով կանցներ։ Իմ տղեկը կենտրոնական մուտքն են հսկում։ Ու մտքով։ Քո մտքով պիտի անցներ այ ինքնասիրահարված ապուշ։ Դե մալսի։ Եթե չես ուզում, որ վերջնականապես հիաստափեմ քեզնից, ուրեմն պարզում ես, ուր է, ինչ է ու ինչով է զբաղվում այդ պարոնը Երևանում։ Վերջ։ Սաթեն, լավ չես, հիմա ինձ սկորի զանգել։ Չէ, ավելավա դու Արամին գտի։ Եթե սա Արամինն է, լոգարանում էր։ Լևո, մի բան արա։ Եսի դու հո երեխա չես, իրա հին մեքենան նստել գնացել է, ինչ անեմ։ Բայց ուր ա գնացել, Դավիթին քո վարորդն ա տարել առավոտյան, ես էլ ասեցի թող քնի հանգստանա, հետո մտնում եմ սենյակ չկա։ Մտքդ ոչ մի բան չի անցնում, իր ընկերուհու մոտ ա գնացել, ապակա տատիկ։ Եկա խոհանոցից, դու էստեղ չէիր։ Հիմա եկել ես ծաղիկներով ես հիանում, այդ որտեղից։ Արամն ա բերել։ Երբ հասցրեց։ Մի քիչ առաջ, բերեց ու գնաց։ Փառք Աստծո, դրա համար ա դեմքից շպիտ հայտնվել, թե չէ երեք վրա նայել չէր լինում։ Ես էս ծաղիկները վերցնեմ, դու նստի նախաճաշի։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Թույլ կտաս։ Համեցեք։ Արամն ա բերել, բերել ա ու գնացել իր գործերով։ Ձեզ սուրճ տամ Գարեգին։ Հա, դուր։ Պապ, հիշում ես, չէ։ Ինչ ա պիտի հիշեմ։ Էրեք ինձ խոստացար, որ այսօր մամայի մասին կխոսենք։ Հա, Սետա, բոլորովին մոռացել էի, ուշանում եմ, սուրճ պետք չի։ Բայց պապ… Երեկո եմ։ Փախավ։ Դե լավ դու էլ։ Հաստատ։ Բայց ոչինչ, ես կսպասեմ, համբերատար կսպասեմ, մնում ա կես գիշերին տուն չգա։ Լավ Մարի ջան, դու նախաճաշդ կեր։ Ես լավ եմ, լավ, դու ինձ ճիշտ նասա, ուր է իրերը կամբողջ օրը։ Արամեն ստանն է, ինքը գործեր ուներ, չեր հասնում, ինձ էլ չուզեց դա ամենակ թողնի, համ էլ բժիշկները ասեցին, որ քեզ միջև առավոտ չեմ տեսնի, դե ես է հետը գնացի տուն։ Հեռախոսը ինչ էր անջատած։ Չէի դրել լիցքավորման ու չէ նկատել, որ անջատվել է։ Չգիտեմ, սիրտս ենքան անհանգիստ էր, այն մտքից, որ չեմ կարողանում քեզ գտնել, անտանել էր, էլ չանես տենց բան։
Կներես, մամ ջան։ Էլ չեմ անի։ Համ էլ ինձ ինչ պիտի լիներ, որ։ Չգիտեմ։ Աչքիս ինչ-որ բաներ են երևում։ Երեկօրնակ բժշկին ասում եմ, որ երբ քնած էի, ինչ-որ մեկը մտավ սենյակ ու դուրս եկավ, տղամարդ էր։ Բացին ասում է, որ դա հնարավոր չէր, որ սենյակը հսկվում է։ Դե, հա, մամ, հսկվում է, համ էլ ես որ եկա դու քնած էր։ Ես քեզ էլ եմ հիշում, դու այդ տղամարդուց հետո մտար։ Բայց հետո չհասկացա ինչ եղավ իմ հետ։ Բայց ես ոչ մի տղամարդ չեմ տեսել, մամ։ Ուզում ես ասես, աչքիս է երևացել։ Դե կարող ա երազս տեսել։ Դե պարոն մայոր, մի քանի րոպեով գնացել էր շենքի ընծայրը, ապարատից սուրճ վերցներ։ Մի քանի րոպեով, տեսակ ինչ դարավ ձեր հետ մի քանի րոպե։ Են կնոջը կարային ընդեղ սպանեին, են երեխոն ու Արամինը իրա հերթին։ Էլ չլնեմ չիմանամ ինչ որ մեկը մի վարկյանով ոստը թողի, սար քո գտիցակալ արծե։ Են գնացքներից ինչ կա։ Դե ճշտել ենք, որ գնացքն է։ Ճշտել ենք, ճշտել ենք, որ գնացքն է։ Մոսկվայի Պավլինսկի կայարան, մի քանի գծով, մի քանի տասնյակ ուղություններով մարդիկ ճշտել են, բա։ Հետո աղջկա նման նեղանում ես գիտդ կախում, խոսա։ Դե հաջորդ կայարանում տեղի ոստիկանները փնտրել են, բայց մեր ուզած մարդուն չեն գտել։ Անիմաստ գործ է։ Եթե ինձ հաջորդ կայարանում չեն գտել, անիմաստ է փնտրել է։ Իսկ եթե ծերուկը գնացքները խառնել է։ Արսեն, արթնացի, այդ քանի գնացք ա գնում, որ մի հատ էլ գնացքները խառնել է։ Դե կարար դեպո գնացող սաստավ լիներ։ Այդը ճիշտ ասա։ Դու հենց նոր մտածեցիր, թե ինչ-որ մեկը հուշել է։ Պարոն մայոր, լավ կատակ է անում։ Գնա, գնաս դու գիր։ Արսեն, նայ մնացած գործերը չմոռանաս։ Չէ, չեմ մոռանում։ Կներեք։ Ոչինչ, ոչինչ։ Երեք ընկերոջդ պիտի սպանեին։ Չես էլ ուզում մի հատ գրկես, հա՞։ Նստի։ Խոսելու բան կա։ Իսկ քեզ ինչի է թվում, որ ես ժամանակ ունեմ։ Ոչինչ, ինձ համար ժամանակ կգտնես։ Դե որ դու Էշի ականջում քնես, ինքն էլ պետք է ընկերուհի ունենա, բայ ի՞նչ։ Լավ էլ ի՞նչ ա նշանակում Էշի ականջում քնել։ Այ անբաշար, արդեն 2 տարի է այդ տղայի մոտ ես աշխատում, մինչև այդ ընկերուհի կար։ Չէ։ Ապրես, բա ում էիր սպասում։ Քնեցիր, մինչև ուրիշն իրանով արեց, բայց ոչինչ։ Ինչը ոչինչ։ Ընկերուհին ինչը։ Տնաշեն ուրիշները կին են տեղաշարժում, մի ընկերուհին ինչա, որ համատեղ ուժերով չտեղաշարժենք։ Բայց ինչի, եթե իրանք իրար սիրում են։ Յա, բա դու ինչ ես անում, չես սիրում։ Դե ես արդեն ուշացա։ Ինձ լսի, ուշի բան չկա։ Ուղղակի այդ հաշտվողական բնավորությունդ մի կողմ դիր, դրանով ոչ մի բանի չես հասնի։ Տնաշեն, իրավաբանականն ավարտել, եկել փաստաբանի օգնական ես աշխատում։ Քո տեղն ուրիշները գիտեն։ Ես իմ գործից գոհ եմ։ Դե հա, որովհետև սիրահարված ես այդ մարդուն, բայց որ այդպես չլիներ, հիմա արդեն ուրիշ ավելի լավ գործի էիր։ Մի խոսքով, զառը չկա, խելքդ գլուխդ հավաքի ու պայքարի։ Դե լավ էլի։ Արթնացի, այ աղջիկ, մի քիչ այդ գործնական վիճակները թուլացրու, ավելի ակտիվացրու կանացի հմայքդ։
Լավի գլիքը գործ ունեմ, հիմա չեմ հասցնում, հա, հետո կխոսանք։ Սուրենյաներին։ Հայ Միջելոց, Վճռաբեկի դիմում ուղարկել ես։ Ուղարկել եմ։ Այդ սա ստորագրած է։ Ոնց, մի րոպե։ Այստեղ էլ, այստեղ երկու տեղ է պետք։ Կնարեք։ Չէ, խնդիր չկա։ Միջերոց, ինչ պարֆում ես օգտագործում, շատ լավն էր։ Բարշակ ջան, ստիպվածներս ծախեցի, որ բուժման ծախսերը հոգամ։ Վերջում էլ հոգեկան խանգարում ունեցավ, բերեցին ստեղ։ Օղորմի Վահանիչի անցավորներին, որ իմացավ տուն չունեմ, ինձ էստեղ գործի ընդունեց։ Համարդուս էի տիրություն անում, համ էլ իմ կտոր հացն էի աշխատում, մեռնեմ իր զորությանը։ Հա, Զարզան դպնա, գոտիսականը թարցրեցիր, պատմես, էլի թարմական ջես կթել։ Մի բուր բան ենք մնացել, չի մանանք, որս ինչ դարդու ցավ ունի։ Հը, դու ինչ արեցիր, ճանապարեցիր սպիտակ ձիավորիդ։ Ճանապարեցի։ Արշակ ջան, բակը շատ վատ վիճակում է, Զեմֆիր տատի հեքիաթները լսես, վերջացնես, միակ բակով զբաղվի, լավ։ Լավ, Սուսիկ ջան, ոնց ասես։ Զեմֆիր տոտա, հիմա բաժակը շուրտամ։ Դե որ մտքովը դանցելա շուրտուր, քեզ էլ կխապեմ։ Մենակ այդ Սուսոյի ասած գործը գնա արա, հետո չգա ճղճղան ձենը գլուխը գցի։ Լսի, սիրած է այսօր շուտ ա գնացել դրամատրություն։ Հա, բա տենց ասա։ Մենակ իմանակ ինչ ինֆորմացիա եմ իմացել Խանամիրյանի մասին։ Մեդալ կտամ։ Հա։ Թղթից։ Չէ, իսկական։ Խոսա։ Պարզվում է, այս Խանամիրյանը ելումուտ ունեցել հյուրանոց։ Այդ հյուրանոցն իր մեքենաներն ունի, ու տեղ մնացողը եթե ուզում է օգտվում այդ մեքենաներից։ Մի խոսքով, այդ Խանամիրյանի մարշուտը եղել է Լևոն Մանթաշյանի տուն։ Ha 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 ha.
ես գիտեիք։ Այ Միկայելն էլ անուն ես դնում։ Բայց մարդ իրանից անկախ ինձ լավ էլ ինֆորմացիա է տալ։ Դու լավ կլինի հասկանաս, թե այդ Խանամիրյանը ինչի է եկել, ով է կանչել իրան, Մանթաշյանը, թե ուշ որևէ մեկը, թե ինքը իր որոշմամբ է եկել։ Լավ կփորձեմ։ Չէ, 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 դու մի փորձի, դու արա, արա, արա։ Ու մեկ էլ նայի, որ մի կան այս անգամ էլ կեզանից առաջ չանցնի, հմ։ Բարձես, բարձես, այստեղ եք աշխատում։ Հա, ինչ կա։ Գլխավոր բժիշկը տեղում է։ Չէ, հիմա տեղում չի։ Իսկ երբ կլինի։ Դե կոնկրետ չեմ կարա ասեմ։ Ասացիք, որ այստեղ եք աշխատում, չէ։ Այո։ Բոլոր հիվանդներին ճանաչում եք։ Ո՞նց։ Շատ լավ։ Անի Հարությունյանին կարող եք, չէ՞ տեսնել։ Այսքան ժամանակ Անին ենք փնտրում։ Վերջապես դու իրան գտել ես։ Չարժի սխալ քայլ անել ու նորից հետ գործել։ Ու որն է մեր հաջորդ քայլը։ Բայց այդ ովքեր էին։ Եթե մոտ բարեկամներ լինեին, պիտի որ իմանային։ Փաթեթի հետևից եկել է ինչ որ քաղ։ Մոր սպանության փորձից հետո տունը մտել քաղը։ Սպանության երկրորդ փորձը կազմակերպել է քաղը։ Ինձ ու Դավիթին արևանգեց քաղ, այսինքն 4 բոլորը քաղեր են։ Հիմա ինչ կգեմ դիտմամբ քաղերին ա գտնում ուղարկում։ Որ հասկանանք ձեռագիրը իրանցն է, դե որ վախենանք ու հետ քաշվենք։ Ես հետ քաշվողը չեմ։ Մի հատ հոտոտի այդ Մանթաշյանի չորս կողմը։ Բա Գարեգինը։ Իսկ Գարեգինին անակնկալ է սպասվում։ Ես Սերգեյն եմ, ձեր հոր ընկերը։ Ես ես առաջին անգամ եմ տեսնում։ Մեկը քերուտ տղան էր, մյուսն էլ իր ընկերը։ Քերուս։ Բարի երեկո, բոլորին։ Բարի երեկո։ Բաբ, ինչի շուտ չէիր ասում, որ սենց հմայից ընկեր ունես։